Ես կարծում եմ, որևէ քաղաքական ուժի արգելված չէ որևէ քաղաքական ամբիոն օգտագործել իր քարոշչությունն իրականացնելու համար, որքան էլ որևէ շերտի, ուժի կամ հանրային ինչ-որ շրջանակի դա դուր չգա։ Ես դա համարում եմ նորմալ քաղաքական process, ինչպես ամբիոնը օգտագործելը, այնպես էլ իհարկե այդ շեղված թեմայի կամ օրակարգի վրա խաղադրույք կատարելով հակահարետորաբանությունը, որ անում է կառավարող մեծամասնությունը։ Սա արդեն քաղաքական այդ դիմակայության տրամաբանության ներքո է, երբ ուժերից ցանկացածը փորձում է առավելագույնն անել քարոշչական դաշտում սեփական դիրքեր ամրացնելու եւ մրցակցի կամ հակառակորդ ուժի դիրքերը թույլատնելու համար։ Ես կարծում եմ, այստեղ ամեն ինչ քաղաքական գործընթացի տրամաբանության մեջ է։ Իհարկե խորհրդանի ամբիոնը քաղաքական ամբիոն է, այստեղ խնդիրն այլ է իհարկե, եթե քննարկվում է բոլորովին այլ բովանդակության հարց եւ այդ պարագայում բուն հարցը թողած ուժերը զբաղված են լինում լրիվ այլ հարցեր բերելով եւ ամբիոնում արծարծելով, իհարկե սա տարօրինակ է եւ կարծում եմ այդուհանդերձ կա հնարավորություն քննարկումները չշեղելով օգտագործել այդ ամբիոնը,